Ներկայացրին դուք գրավոր դժգոհություն չէ գրավոր բայց իրավունք ունեք հիմնական ձեր դժգոհությունը ներկայացնել բանալու մենք ուսում ենք ձեզ այո պատվարժան դատարան ամբողջությամբ առարկում ենք հայտի ապահովումը վերածելու միջնորդության դեմ հետևյալ հիմնավորումներով սկզբում միատ ընդհանրական հիմնավորում կվերեմ հետո կփորձեմ ավելի մանրամասն անդրադառնալ հինգ այս կետերին շատ ժամանակ չեմ ստանում Պատվարժան դատարան Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության ուրեմն 231-րդ ուղղատի առաջին մասը կարգավորում է ինչ միջանկյալ դատական ակտերը ենթակա բողոքարկման։ Եվ այդ ևս կողմից կարող են այդ ակտերը բողոքարկվել, չեմ ցիտի, բայց ըստ էության դրանց մեջ հայցի ապահովման միջոց կիրառելու որոշումը, ինչպես նաև հայցադիմումը դատարանի կողմից բարույթ ընդունելու որոշումները ենթակա չեն բողոքարկման։ Սա ուղղակի առաջին որպես փաստ։ Սահմանադրական դատարանը ՍԴՕ 1190 գործով 10 փետրվարի 2015 թվականին անդրադարձել է վարչական դատավարության օրենքի 131-րդ հոդվածի կարգավորումներին։ Չեմ ցիտի ամբողջությամբ այդ կարգավորումները, բայց ըստ էության վարչական սահմանադրական դատարանը երկու կարևոր հանգամանք է արձանագրել։ Ասել է դատական բոլոր ակտերն ըստ էության ենթակայ բողոքարկման, ուղղակի մի մասը ենթակայ բողոքարկման անմիջապես, մի մասը պետք է բողոքարկվի վերջնական դատական ակտի հետ միասին։ Այսինքն վարույթ ընդունելու որոշումը կարող է քննարկման առարկա դառնալ վերադասարանի կողմից, բայց միայն արդեն վերջնական դատական ակտի շրջանակներում, երբ որ կլինի դատարանի վեճի եւ դատարանի վեճերը կլինի համապատասխան համակարգ ու բաժին։ Հետաձգված բողոք։ Այո, եւ դա կոչվում է հետաձգված բողոքարկում։ Եվ միայն այն ակտերը, որոնք նախատեսված են 131-րդ հոդվածով, կարող են բողոքարկվել անմիջապես, ընդ որում շատ կարևոր եւս մեկ հանգամանք սահմանադրական դատարանը ուղղակիորեն արձանագրել է, որ ի տարբերություն վարչական վարույթի, վարչական դատավարության շրջանակներում բողոքարկումը կարող է տեղի ունենալ միայն վերադաս աճանում։ Այսինքն, նույն դատարանին իր կողմից ընդունված ակտի բողոքարկման կարուցակարգ Հայաստանի Հանրապետության իրավական համակարգում նախատեսված չի։ Ինչի համար այս առաջին հարցը տվեցի, պատվարժան դատարանը ուզում է հասկանալ կարող է կա նոր հանգամանք, որը մենք այս ներկայացնելու դատարանին հայտնի չի եղել, եւ համապատասխանաբար այդ նոր հանգամանքը հաշվի առնելով դատարանը կարող է վերանայել որոշումը հիմք ընդունելով այդ նոր հանգամանքները եւ այդ նոր հանգամանքների հիման վրա կայացնել որոշումը, բայց պարզվում է, որ նոր հանգամանք չկա, առնվազն պատասխանողի ներկայացուցիչը այդպես արձանագրեց։ Հետևաբար, ըստ էության, այդ փաստաթղթով բերված է անուղակի բողոք դատարանի երկու որոշումների դեմ։ Մեկը դա դատարանի կողմից բարույթ ընդունելու որոշումն է, մեկը դատարանի կողմից հայցի ապահովում կիրառելու որոշումն է, եւ խնդրում են դատարանին վերանայել այդ որոշումները, որովհետեւ ենթադրվում է, որ այդ որոշումները պայմանական շեկարտով ասած սխալ են, այսինքն խախտումով են կայացած։ Նման կարուցակարգ վարչական դատավարության օրենքը չի նախատեսել, այսինքն վարչական դատավարության օրենքի տեսակետից տվյալ երկու դատական ակտերը վերջնական են, Եվ սույն դատական գործընթացի ընթացքում բողոքարկման ենթակա չէ։ Հետո վերակնդի դատարանում ֆնցել, եթե որոշումը ցանկությունը դուր չգա կողմից։ Հիմա անդրադառնամ, որպեսզի տպավորություն չդնի, որ համամիտ եմ պատասխանողի հետ, որ դատարանը ինչ-որ սխալ է տվել ուղղակի ասում եմ ֆորմալ ֆնցիկ կա, նաև անդրադառնամ պարոնակական արգումենտների, որպեսզի պարոնակական արգումենտների շրջանակներում շատ հայտեր ներկայացնեմ մեր առողջությունները։ Առաջին Արգումենտը, որը ներկայացրել է պատասխանողը միջնորդության, ասում է հետևյալը, որ արկա է սահմանադրական նորմի հիման վրա իրավունքի ուժով ուժի մեջ մտած ակտ, որի նպատակն է բացառել սահմանադրական անվտանգությանը սպառնացող վտանգներ եւ անմիջապես առաջացնել հետևանքներ հանգուցալու ձեր սահմանադրական մարմնի կողմից ցուցաբերվող անգործությունը ապահովելով սահմանադրական անվտանգությունը, այդ իսկ պատճառով սահմանադիրը չի նախատեսել իրավունքի ուժով ուժի մեջ մտնող ակտերի վերանայման հնարավորություն, հետևաբար ֆին գործով ակնկալվող վերջնական դատական ակտի կատարումը չի կարող դժվարանալ կամ անհնարին դառնալ։ Պատվարժան դատարան տվյալ պնդումը պարունակում է մի շարք փաստական եւ իրավական սխալներ, սահմանադիրը նախատեսել է ցանկացած ակտի բողոքարկման հնարավորություն, նման հնարավորությունը նախատեսված է սահմանադրության 61-րդ հոդվածով եւ դա իրացված է տարբեր օրենդրական ակտերով ցանկացած անձում իրավունքները խախտվել են, պետք է հնարավորություն ունենա ասոդատական պաշտպանության իրավունքի տվյալ դեպքում առնվազն միջամտությունը իրականացվել անձի անձնական կյանքին, աշխատանքային կյանքի մասը եւ համապատասխանաբար անկախ այն ընթացակարգին, ինչպես այդ միջամտությունը տեղի ունեցել, անձը պետք է ունենա պաշտպանության իրավունք։ Պաշտպանության իրավունքը նախատեսված է 61-րդ հոդվածով սահմանադրության եւ պատվարժան դատարանը ուզում է ուշադրություն հրավիրել, որ սահմանադրության մեջ ուղղակիորեն այլ տեղերում չի գրված նաեւ ստորագրության ուժով ուժի մեջ մտնող ակտերի բողոքարկման հնարավորություն, չի գրված
որևէ այլ ակտիվ բողոքարկման հնարավորություն, որովհետև սահմանադիրը երևի է հետևյալ շատ պարզ կզբունքի տվել է 61-րդ հոդվածով, ասել է ցանկացած անձումի նախնել երրորդ գլխում նախատեսված եւ ընդհանրապես խախտվել է, պիտի հնարավորություն ունենա դիմի դատարան եւ դատարանում իրականացնի իր իրավունքների պաշտպանություն։ Տվյալ կառուցակարգը սույն դատավարության շրջանակների համար կարևոր այն է, որ իրացվել է վարչական դատավարության օրենքում, նախատեսելով 4 տարբեր հայցատեսակներ, վիճարկում պարտավորեցում գործողություն կատարում եւ ասել է, եթե այս երեքը չստացվի, միշտ կարող են դիմել ճանաչման հայցի դեպքում, բայց մի քանի հիմքեր կա ճանաչման հայցի, մեկն այս գործն է։ Անկախ նրանից, որ մենք սկզբում ներկայացրել ենք առողջ ճանաչելու թե վերացնելու ակտ հայցադիմում, դատարանը գտել է սույն գործի շրջանակներում, որտեղ հայցատեսակները չեն կարող ներկայացվել, եւ համապատասխանաբար կողմը օգտվել է իր իրավունքից ներկայացրել է մեկ այլ հայցատեսակ։ Հետևաբար այն պնդումը, որ սահմանադիրը չի նախատեսել իրավունքի ուժող ուժի մեջ մտնող ակտերը կամ իրավունքի ուժով ճանաչվող իրավահարաբերությունները վիճարկելու հնարավորություն, չի համապատասխանում իրականությանը։ Սահմանադիրը ուղղակիորեն նախատեսել այդ հնարավորությունը, պետք է նա սահմանադրության 61-րդ հոդվածում, հիմիկվա տեքստով, նախկին 15-րդ հոդվածում։ Երկրորդը, կա որոշակի թյուր ընկալում, ինչ է նշանակում իրավունքի ուժով ակտի ընդունում կամ իրավունքի ուժով հասկի իրավաբանական միջոց հետևանքների վրա հասկան, հա։ Սահմանադիրը տվյալ կառուցակարգը գործածել է երկու պատասխանողների միջև հարաբերությունները կարգավորելու համար, այլ ոչ թե հայցորի և պատասխանողների միջև հարաբերությունները կարգավորելու համար։ Տվյալ կառուցակարգը 139-րդ հոդվածում սահմանված է նրա համար, որ նախագահը և վարչապետը իրենց սահմանադրական գործառույթները իրացնելու շրջանակներում չկարողանան շրջանցել սահմանադրական կառուցակարգերը։ Այսինքն ինչ է նախատեսում կառուցակարգը, որ վարչապետը առաջարկություն է ներկայացնում, նախագահն կամ պետք է ստորագրի, կամ պետք է դիմի սահմանադրական դատարան։ Եթե չի դիմում սահմանադրական դատարան, համարում են ստորագրված։ Ընդհանրապես տարբերությունը հետևյալն է. այս իրավունքի ուժով առակապակցությունը մենք սակրալ իմաստ են տվել ու կրկնում են անընդհատ, իրականում շատ պարզ բան է, ակտը ուժի մեջ է մտնում, որպես կանոն, ստորագրման կամ հրապարակման ուժով, կախված ակտի տեսակներից, բանավոր վարչական ակտը հրապարակման պահից, գրավորը ստորագրման, հա, ուղղակի այստեղ շատ կարևոր է, որ իրավունքի ուժով ակտ ուժի մեջ մտնելու հանգամանքը կամ այդ ֆիկցիան կամ իրավահարաբերության ծագման ֆիկցիան որևէ ձև չի տարբերվում ստորագրված ուժով ակտից կամ իրավահարաբերության ծագումից։ Սա ընդհանրապես կառուցակարգի ակտի ուժի մեջ մտնելու կամ իրավահարաբերության ծագման կախված ոնց կդիտարկվի։ Հիմա այստեղ ինչ է շատ կարևոր, ըստ պատասխանողի ստացվում է, որ եթե նախագահը ստորագրել է այդ ակտը, այն բողոքարկենք, պաշտպանենք իրավունքները, վիճարկենք կամ խնդրենք առաջին ճանաչել։ Բայց ինչ եթե չի ստորագրել, այդ իրավունքի ձերբված է, որովհետև սահմանադիրը նման իրավունքի տվել, ես կրկնեմ, որ տվյալ իրավունքը նախատեսված է 61-րդ հոդվածով, առնվազն սահմանադրության և նախատեսված է վարչական դատավարության օրենքով։ Ու մնացած բոլոր արգումենտները առաջին կետի մեջ չեմ անդրադառնա, որովհետև դրանք ելնում են ինչ-որ մեկնաբանություններից, որ հատուկ կապի կամ ինչ-որ հատուկ կարգավիճակի հետ կապված հարաբերություններ են։ Երկրորդ հարցը վերաբերվում է հետևյալին՝ իրավահարաբերության բացակայության ճանաչման հետ ընդհանուր ճերմարույթ ընդունման, սրան ընդհանրապես չեմ անդրադառնում պատվարժան դատարանը նույն հիմնավորումներով, ինչի վրա հողարեցի, ասենք վարույթ ընդունելու կամ վարույթ ընդունելու հանգամանքը սույն միջնորդության քննության շրջանակներում քննության առարկա չի կարող հանդիսանալ, որովհետև դատարանի բարույթ ընդունելու որոշումը ենթակայի բողոքարկման և պետք է ընդունվի որպես հաստատված առնվազն սույն գործի շրջանակներում, այս դատարանում քննության շրջանակներում։ Երրորդ հարցը վերաբերվում է հանրային և անձնական շահերի հավասարակշռության խախտմանը։ Պատվարժան դատարան մի հանգամանք, ես պետք է հարցնեի ուղղակի դուրս տվեցի եւ չտրճանվեցի հարցը, այն արգումենտներից գալի մասը կառուցված է ռազմական դրության հանգամանքի վրա, դրա հետ ամբողջությամբ համաձայն չեմ, որովհետեւ առնվազն այս պահին այդ հանգամանքը այլևս առկա չի եւ հաստատվի լարվածություն կա կամ չկա, հանգամանքը չի կարող հանդիսանալ դատարանի համար գործընթացի քննարկման համար, որովհետև առնվազն արգումենտը ձևակերպված է ռազմական դրություն ձևակերպումը, չի ասում սահմանային լարվածություն։ Երկրորդ հանգամանքը պատվարժան դատարան շատ կարևոր է ուշադրություն հրավիրել, որ անձնական և հանրային շահերի հարաբերակության շրջանակներում, երբ որ պատասխանողներից մեկը հայտարարում է, որ իր կարծիքով սահմանադրականության խնդիր կա այս ակտի ընդունման շրջանակներում, ավելին, ակտի ընդունման համար հիմք հանդիսացած օրենքները դիմում է սահմանադրական դատարան և երեքերթ սահմանադրական դատարանը վարույթ է ընդունել այդ օրենքների սահմանադրականության հարցը քննարկելու որոշումը,
Արմազն 3 աշխատակարգային որոշումների շարքում հրապարակվել է եւ համապատասխանաբար քննարկել, որ կա հանրային եւ մասնավոր շահի հարաբերակցության խնդիր, որ ստորագրողը գտնում է, որ հակասահմանադրական է, բայց ասում է մասնավոր շահը այդքան կարևոր չի դրալ դեպքում հանրայինն է կարևոր։ Պատմություն դատարան սահմանադրության ուժով 3-րդ թվացի համապատասխան մարդու մարդու իրավունքները գերագույն արժեք են։ Եվ եթե անձը գտնում է, որ սահմանադրությամբ երաշխավորված մարդու իրավունքը ինքը հնարավոր է խախտում է եւ չի ստորագրում ակտը, որ իրավունքի ուժով ինչ-որ գործընթաց է տեղի ունենում, քննարկել, որ սա սահմանադրության մասնավոր է հանրային շահերի հարաբերակցությունը խախտում է, չի կարելի։ Ավելին, պատվաճան դատարան վերջին արգումենտը այս հետքի հետ կապված երկրորդ հարցադրումս է։ Ըստ էության, պատասխանողը ասում է, որ մենք այդ ակտը չենք կատարելու, որովհետև ինչ-ինչ պատճառներով գտնում ենք, որ սխալ է կայացրած, բայց ամեն դեպքում դուք վերացրեք, ոչ թե մենք կատարենք։ Եվ արդյունքում ստացվում է, որ ըստ պատասխանողի դա վերջնական դատական ակտներ չեն կատարելու, որովհետև դեպանաչելու եք, որ երևան հարաբերություն չկա, բայց մեկա դա ոչ մի հիմք չի, որ այդ մարդուն որևէ կերպ ֆիզիկապես վերականգնենք աշխատանքի։ Ֆիզիկապես վերականգնելը ընդդատում է երևան հարաբերության բացակայության դեպքում ինքը ավտոմատ վերականգնված է լինելու, բայց որոշակի տեխնիկական գործընթացների խնդիր կա, ասում եմ այդ ֆակտորին դա չեն կատարելու։ Դա չի կարող օրինական հիմք ունենալ հայցի վերացայցի ապահովման միջոցը վերացնելու համար։ Հաջորդ արգումենտ, չեմ անդրադառնա արդեն մնացած ձևակերպումներին, այլ ակնհայտ է, որ հանրային եւ մասնավոր շահերի հարաբերակցությունը շատ հստակ է, անորոշությունը ընդհանրապես չկա, դատարանի որոշումը շատ հստակ է, իրավահարաբերությունը բացակայում է, այսինքն մոտավորապես է տեղալ է, ունենք գլխավոր շտաբի պետ, ինչ որոշել են նշանակել երկրորդ պետին, կարող է գալ որոշեն նշանակեն երրորդ պետին, չորրորդին, հինգերորդին եւ ասեն կարողություն, չեմ չեղվում ներողություն վերադասականների։ Անհրաժեշտ է առանձին քննարկել նաև տվյալ դեպքում հայցի ապահովման միջոցի կիրառման հիմքերի առկայությունը, այն է, արդյոք հայցի ապահովման միջոց չդառնալը կարող է հնարին դառնալ։ Ըստ էության, ելի չեմ անդրադառնում դետալներին, որովհետև քննարկվում է բողոքարկման ռեժիմով եւ քննարկվում է, որ դատարանը սխալ որոշում է կայացրել, քանի որ հնարին դառնալու որևէ հիմք չկա եւ ֆունկցի չկա, երկնեմ, որ տվյալ որոշումը բողոքարկման ենթակա չի, ոչ այլ դատարանը, ոչ վերադարձ դատարանում։ Եվ ինչ վերաբերվում է դատարանի այն արտանագրմանը, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը Թաթուլ Չիլինի, գտնում ենք, որ սա էական չի գործի քննարկման համար եւ համապատասխանաբար հավելվածի որոշում այս մասով նույնպես չեմ ներկայացնում։ Եթե դատարանը հարցադրում կունենա դրանց կապված պատրաստ եմ պատասխանել, բայց եթե իմի վերեմ մի րոպե ըստ էության բերված է բողոք դատարանի երկու որոշումների դեմ, մեկը վարույթ ընդունելու որոշման, մյուսը հայցի ապահովում կիրառելու որոշման, վարչական դատավարության կառուցակարգը նման հնարավորություն չի նախատեսում, ոչ այս դատարանում, ոչ վերադարձ դատարանում բացառությամբ հետաձգված բողոքարկման արդեն բուն վերջնական ակտի հետ, եւ դատարանի որոշումը, ինչպես նշեցի, ամբողջությամբ հիմնավոր է, տվյալ ակտի բողոքարկում հնարավոր է, եթե հնարավոր է տվյալ ակտի բողոքարկում, հնարավոր է նաեւ վարչական դատավարության օրենսդրությամբ նախատեսված հայցի ապահովման միջոցի կիրառում առանց որևէ բացառության, այսինքն այն բացառությունները, որ հանրային ծառայությունում չի կարող այստեղ կարող է կիրառելու չի։ Այստեղ փորձ է կատարվում քաղաքացիական դատավարական կարգավորումների լույսի ներքո դիտարկել վարչական դատավարության հարաբերությունները, այնինչ քաղաքացիական դատավարական կարգավորումները կարող են գործել միայն այն դեպքում, եթե կարգավորված չլինի վարչական դատավարության օրենսդրությունը, ինչը այս դեպքում արդեն պատրաստ են պատասխանել հարցերին, պատվաճան դատարան ավարտեց։ Շատ լավ, շնորհակալություն, այն նույն հարցը, ինչ ես տվել եմ պատասխանողին ձեր հարցերի տեսակետից։ Կա դատարանի որոշում, այսի ապահովման որոշումը, որը ըստ էության ձեր հետ է ժամանակավոր։ Ինչ է դա հիմա տվել ձեզ, տալիս ձեզ, և ինչպես կանդրադառնա, եթե այս քննարկման արդյունքներին դատարանը որոշի հայցի ապահովումը վերացնել ու վերացվի, դա ինչպես կանդրադառնա։ Պատվաճան դատարան, այս պահին մեր հստակորդի անունից ներկայացրել է հաղորդում հանցագործության մասին, քանի որ արկա է դատական ակտ, որը չի կատարվում։ Եվ երկրորդը, այս պահին ներկայացրել է դատարան նաև հայցի լրացում, որը դեռևս քննարկման փուլում է, որը վերաբերվում է հայցի ապահովման միջոց կիրառելուց հետո տեղի ունեցած հանգամանքների ուժով հայցի լրացման անհրաժեշտությանը, այսինքն ես որ օրինակը բերեցի, որ գլխավոր շտաբի պետի առկայության պայմաններում երկրորդին են նշանակում, այդ գործընթացները նույնպես պետք է գնահատման առարկա դառնա։ Հայցի ապահովման վերացումը հիմք է հանդիսանալու համապատասխան քրեադատավարական վարույթ իրականացնող մարմինների կողմից, որ ասեն արդեն արկաչի, ամեն դեպքում արկաչի որևէ հանցագործության դեր, քանի որ դատարանը վերացրեց իր միջնորդությունը։
տվյալ միջնորդության, տվյալ որոշման առկայությունը մեզ անհրաժեշտ է, Ա. Սույն գործի շրջանակներում լրացումը արդյունավետ քննարկելու համար, որովհետև ըստ էության, և երկրորդը քրեադատավարական և չի բացառվում նաև քննարկման փուլում է ԴՀԿ-ի դեմ արշադատավարական գործընթացներ իրականացնելու նպատակով։ Միայն դրա համար, այսինքն այս դատական ակտի կատարման դժվարացում կամ անհնարինություն, որի չէ, տեսակետից արդյունքում դեր մասենց ասենք, պատվորժան դատարան, ունենք հայցի ապահովման միջոցը, ինչի եմ ասում միայն դրա համար կամ ոչ, հայցի ապահովման միջոցը ուղղակիորեն չի կատարվում, հիմա երկրորդին չի կատարվում, արդյունքում իհարկե դժվարանում է, հիմա արդեն դժվարանում, մենք հայցի լրացում ենք վերել, ինքնին արդեն դժվարացել է մեր գործընթացը։ Հայցի լրացմանը դատարանը համապատասխան ընթացակարգերով պատրաստվում։ Ինչի եմ ասում, մենք բերել արդեն ինքնին դժվարացրել է գործընթացը։ Եթե բավարարի կամ չի բավարարի կողմ գնանք, հետո ելիա դժվարանալու։ Այսինքն արդյունքում մենք ստանում ենք մի հատ վիճակ, որ հայցի ապահովման միջոցը չիրականացումը, այսինքն հայցի ապահովման միջոցի խախտումը, բերում է նրան, բերում հայցի ապահովման միջոցի կիրառելու դատարանի որոշման չկատարումը, բերում է նրան, որ ամեն օր դժվարանում է մարդու խախտված իրավունքների վերականգնման հնարավորությունը և վերջնական դատական ակտի կատարումը։ Այսքանով մենք տեսնում ենք, որ անկախ նրանից, որ նշանակվել է նոր գլխավոր շտաբի պետ, չի նշանակվել նոր գլխավոր շտաբի պետ կամ ինչ այլև գործընթացում, սույն հայցի ապահովման միջոցը պետք է լինի, որովհետև դատական գործընթացը կարող է բավականին երկար տևել, և մենք ակնկալում ենք, որ սերմ ժամկետներում դատարանի որոշումը պետք է կատարվի, վերջի վերջո դա պետք է կատարվի։ Չի կարելի չկատարել ու խնդրել դատարանի վերացնել ու դատարանը վերացնի այն հիմնավորման մեկը, որ չի կատարվում, համապատասխանաբար ոչ մի խնդիր չկա։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ մեր հայցի առարկան 5-ամյա ժամկետում աշխատանքից չազատվելու իրավունքն է։ Վարչական դատավարության գործընթացները ցավոք սրտի վարչական վերակնիչ դատարանի ծառայողական հիմքով տևում են մի քանի տարի ու օբյեկտիվ իրականությամբ է, լավի մատիքնցիլ չի։ Հետևաբար վերջնական դատական ակտը ստանալու հավանականությունը բավականին ցածր է, ասենք մի քանի ամսվա ընթացքում, ցույց դատարանում կարող ենք շատ արագ քննարկենք եւ շատ արագ արդյունք ստանանք, բայց հետո վերակնիչ դատարան գողով ներկայացվի, մի տարի տարուկես հետո նշանակվի, ինչ օբյեկտիվ իրականություն է, դրանից հետո վճռավոր գողովի փուլկա, որը կարող է ևս տարի տարուկես տևել, եթե վարույթ ընդունվի, արդյունքում կստացվի վերջնական դատական ակտ ստանալու պահին, անձը ստանում է բացառապես դրամական փոխհատուցում։ Այնինչ, անձի անձնական իրավունքների շարքում է մտնում նաև անձնական կյանքի անձեռնամխելիությունը, որը ենթադրում է մասնագիտական գործունեությունը։ Հետևաբար ինքը ուղղակի կխախտվի, 3 տարի հետո ուղղակի կստանա փող։ Լավ, ձեր դիտորոշումը պարտադիր է։